Կյանքի սիրահար նշանավոր երգիչ, երգահան, կինոդերասան եւ հասարակական գործիչ Շարլ Ազնավուրը անցյալ տարի անձամբ ներկա էր Հոլիվուդյան Փարքի ծառուղում Շարլ Ազնավուրի անվան պատվո աստղի բացմանը։ Հայկական արմատներով աշխարհահռչակ Շանսոնյանով 10-ամյակներ շարունակ իր երգերով հուզել եւ գրավել է միլիոնավոր մարդկանց սրտերը նախորդային կյանքից հեռացավ 94 տարեկան հասակում։ Լոս Անջելեսում այսօր առավոտվանից մեծ թվով երկրպագուներ հավաքվել են նրա պատվո աստղի առջև խոնարհվել եւ ծաղիկներ դրել ի նշան հարգանքի։ Ես ընդամենը մեկ բան կասեմ, կյանքից հեռացավ եւս մի լեգենդ։ Ֆրանսահայ շանսոնյան ծնվել է 1924 թվականին Փարիզում հայ գաղթականներ Միքայել եւ Քնար Ազնավուրյանների ընտանիքում։ Երգել է մանուկ հասակից։ Ավելի ուշ երիտասարդ Ազնավուրի տաղանդը նկատել է լեգենդար Էդիթ Պիաֆը եւ հրավիրել է նրան իր հետ մեկնել ԱՄՆ հյուրախաղերի։ Էդիթ Պիաֆի հետ ճանաչությունը հանդիսանում է Ազնավուրի մասնագիտական կյանքում ամենագլխավոր ազդակը։ Շուտով աշխարհը սկսում է ճանաչել Ազնավուրին նախ որպես երգահան, այնուհետև երգիչ։ Ֆրանսիացի Ֆրանկ Սինատրա այդպես են սկսում նրան անվանել Ֆրանսիայից դուրս։ Ազնավուրն ամբողջ աշխարհում վաճառել է ավելի քան 180 միլիոն զայներից։ Արժանացել է բազմաթիվ մրցանակների, այդ թվում 20-րդ դարի լավագույն երգիչ տիտղոսին։ Մենք գիտենք նրա բոլոր հիթային կատարումները, նա դասական է մեզ համար։ Մեզ համար նա Ֆրանսիայի խորհրդանիշն է աշխարհում։ Ազնավուրը երգել է Միրեյ Մատիեի, Լայզա Մինելիի, Հուլիո Իգլեսիասի, Բոբ Դիլանի եւ շատ այլ կատարողների հետ։ Ֆրանսացիները հպարտորեն Ազնավուրին համարում են ազգային հարստություն։ Ազնավուրը նաև սերտորեն էր կապված Հայաստանի հետ։ Միջազգային ասպարեզում հայոց ցեղասպանության ճանաչման հարցում իր մեծ ու կարևոր նպաստը ունենալուց բացի Ազնավուրի դերը անգնահատելի էր նաև անկախացումից հետո Հայաստանի հզորացման եւ ծաղկման գործում։ 1988 թվականի աղետալի երկրաշարժից հետո Ազնավուրի քեզ համար Հայաստան երկը դարձավ հայ ժողովրդի վերածննդի խորհրդանիշ։ Ազնավուրի պատվո աստղի մոտ Լոս Անջելեսում այսօր հավաքվածների թվում էին նաև երգիչ Հարութ Փամբուկչյան ու դերասան Աշոտ Ադամյանը։ Նա միայն իր ներկայությամբ կարողանում էր ոգևորել մարդկանց։ Մեծ էր իհարկե նրա ներդրումը թե երգարվեստի, թե արվեստի և թե կրթական ոլորտներում։ Նա ապրում էր մեր երկրի հոգսերով։ Ճիշտ է, նա բնակվում էր Ֆրանսիայում, բայց նա միշտ ներկա էր իր հայրենիքում։ Նույնիսկ 94 տարեկան հասակում նա շարունակում էր երգել և պատրաստվում էր իր հերթական համերգային շրջագայությանը։ Առաջիկա ֆրանկոֆոնիայի օրերին նա ծրագրում էր նաև երուտ ունենալ Հայաստանում։ Ազնավուրն արժանացել է Հայաստանի ազգային հերոս կոչման և պարգևատրվել է Ֆրանսիայի պատվո լեգիոնի շքանշանով։ Երևանում, Գյումրիում, Ֆրանսիայում, ինչպես նաև Լոս Անջելեսում մեծ թվով մարդիկ երեկվանից մասնակցում են լուրմ մամավարությանը, ծաղիկներ դնում մեծ անուն հայի աստղի մոտ իրենց սրտերում վառ պահելով նրա հիշատակն ու հավերժ սերը։ Անգելինա Բաբաջանյան, Լոս Անջելես, Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ L'espace d'un baiser, sans rester sourd, adieu.